Tava que tu fez? Altas kodri, ļauj tu man vajag vači. Rastāji dzunāk, kas tad ir pārkamā. Čā nekad vāt, ja vienmēr gabēs tie. Jums es? Mi mi bliže ka čigana. Zdravo, kaša Ines. Where's the tour of the butts? Tour of the butts alone. Thank you.
Bueno, no, sí. Ինչերը բոն Ռաչտը էս Որա դա շատ չի կա Գնայք այս քեդերը որ կա ասենք
Ja vel. GoPro выключи камера. Он пидет. Thank you.
գա մեկը գցիտակը։ Սա չով իշնենք, աղթյան է տեղաց, չես վախեց է աստաց, ես եթե վախեցում ես տոլ ենք, վախ բրնող եմ, եթե վախեցում ես տոլ ենք, մոմքս է, գնեք եմ տոլնասը վախեցում եմ, մոմքս է, մոմքս է, Yeah.
ես ատեղ։ Այս տեղ է զգուշ էլ մի քիչ։ Մեշկի պտի բանանես, ծարությունը կծս հետ։ Այդը տարի։ Արի։ Thank you.